Շնորհակալություն, պարոն Քերոբյան, ես հիշում եմ ես նախագծի, այսինքն նախագծի նախապապու քննարկումները, բավականին երկար քննարկումներ ենք ունեցել և ուսումնասիրություններ են կատարվել, հերթով այցեր են նույնիսկ եղել գործարաններ, ճիշտ եմ, եթե չեմ սխալվում, և այդ թվերը, որոնք որ արդյունքում նախագծի ծնվեցին, այսինքն այդ 14,000 տուրքը և այլն, իրենք օդից չէին։ Հիմա դուք ասում եք, որ ըստ ձեր նախագծի, դուք ասում եք կոպիտ ասած, ասում եք կփակենք ներկրումը ցեմենտի, և տեղի արտադրողը, շուկան կփակի տեղի արտադրողը, ճիշտ եմ հասկանում, և քանի որ ծավալները կաճեն, իր ինքնարժեքը կնվազի։ Այո։ Հիմա ինձ մոտ այսպիսի մի անհանգստություն կա, որ մենք փաստորեն նախ խաթարում ենք մրցակցային դաշտը։ Երբ դուք խոսում եք օրինակ կլինկերով ցեմենտ ստացողների մասին, դուք ասում եք փոքր և աննշան արտադրություն ունեցող ընկերություններ։ Ինձ հետաքրքիր է այդ փոքր և աննշան արտադրություն ունեցող ընկերությունները։ Քանիսն են, արդյոք նրանք ունեն աշխատատեղեր, և ինչ ենք մենք տենց վերաբերում։ Մենք փաստորեն ստեղծելու ենք մի իրավիճակ, որտեղ շուկան հիմնականում լինելու է մեկ արտադրող, եթե ես այդ իմ բանովա։ Պլյուս, ես ձեզ մի բան էլ ասեմ, մոդեռնիզացիայի պահով, հա, որ ասում եք, ուրեմն այդ ժամանակ ես հիշում եմ, որ տարիներ առաջ ես տեղյակ եմ, որ մեր ցեմենտ արտադրողներից մի կազմակերպության եկել և առաջարկել են մոդեռնիզացված ավելի էներգախնայող վառարան, բայց նա մատնացույց է արել կանգնած հերթին և ասել է, որ եղբայրներ ենթադրենք հիմա իմ դրա ժամանակը չի, ես հենց հիմա իմ ցեմենտը, և ասեմ ձեզ, երբ որ ես նայում եմ թվերին, այն տուրքերը, որոնք որ եղել են, այդ տուրքերի պարագայում շուկայի խաղացողները շարունակել են շահույթ ստանալ և իրենց արտադրության ծավալները մեծացնել։ Դուք անհանգստանում եք մեկ գործարանի համար, ես ընդունում եմ ձեր անհանգստությունը, բայց այդ դեպքում ինչի եք ընտրել այս գործիքակազմը, չէ՞ որ մենք ունենք այլ գործիքակազմեր, եթե մենք համարում ենք ռազմավարական ենթադրենք այդ կոնկրետ այդ կազմակերպությունը, ապա ոչ թե գնանք շուկայի ընդհանուր մրցակցային մթնոլորտը խաթարելու ճանապարով, այլ գնանք կոնկրետ այդ գործարանին, որևէ կերպ խրախուսելու և նրա, չգիտեմ, արտադրողականությունը բարձրացնելու, թե, չգիտեմ, ոնց եք պատկերացնում, այդ դրա ճանապարհով, ու պլյուս, երբ որ ասում եք, որ ինքնարժեքը կնվազի, ինչ եք համոզված, որ ինքնարժեքը նվազի, դրանից գինն է նվազելու, գինը չի նվազելու, խաղացողը երկուսն են լինելու, կամ, չգիտեմ, մաքսիմում երեքը, գին ինչի են նվազեցնում։ Առաջինը, էլի դուք ինձ ստիպում եք, որ ես կրկնեմ, որ նախորդ անգամ որոշված 0% տուրքը կլինկերի վրա եղել է խիստ, ասենք, չհիմնավորված իմ կարծիքով, և էլի, եթե ցեմենտի վրա դրվել է տուրք, ուրեմն կլինկերի վրա պետք է դրվեր, ասենք, ամենակիչը նույն գումարի տուրք, պետք է հիշեցնել, որ մի տոննա ցեմենտի արտադրության մեջ օգտագործվում է ընդամենը 800 կիլոգրամ կլինկեր, այսինքն ըստ էության կլինկերի վրա նույնիսկ տուրքը պետք է ավելի բարձր լիներ, որպեսզի այսպես ասած մի տոննայի վրա մենք ունենայինք նույն տուրքը, մի տոննա։ Ձեր հարցի վերաբերյալ ճշտող հարցերի տամ, ասում եք, որ 14,000 դրամը եղել է խիստ չհիմնավորված, այսինքն դուք ուզում եք ասել, որ էկոնոմիկայի նախարարությունը, ազգային ժողովը ու կողքից բոլոր շահագրգիռներ, մասնագետները, որոնց հրավիրել են, քննարկել ենք, քաղաքականացվել է այդ հարցերը, շարունակել են քննարկել, վերջում ստացվում է, որ մենք ինչ-որ բոլորս միասին մի հատ այնպես հիմար որոշում ենք կայացել, որը որ շուկան աղավաղել է։ Ես այդ եմ, որտեղ թվերը որ նայում եք, շուկայում ոչ մի բան տեղի չունեցել, հակառակը այդ դրական դինամիկա կա, ինչը հետո էլի թվերով ցույց կտա։ Չէ, դրական դինամիկա չկա, որովհետև մինչև 2018 թվականը, ասենք, դրսից ցեմենտ չէր գալիս, էլի, այսպես ասած, հիմա մենք թողնել, ի՞նչ, չէր բերվում, չէ, ասենք, ի՞նչ, չէ, ուզում ասեմ, եթե նորից մենք պրոտեկցիա անեինք և մղեինք այս տեղական արտադրողներին, ասենք, թափանցիկ դաշտ, օրինակ, ասենք, կարողա ստանայինք անհամեմատ ավելի լավ արդյունք,
Այսինքն ոչ մեկ չի ասում, որ այն ինչ որ արվել է, դա եղել է ճիշտ տնտեսական որոշում, եւ հիմա էլ մենք ուղղակի ուզում ենք լավացնել, ինչպես ամեն օր մենք բոլորս մեր աշխատանքով եղած իրավիճակը ուզում ենք լավացնել։ Հիմա ես բնականաբար չեմ ասում, որ գները քիչնի, ես ասում գները չի աճի։ Արդյունքում ես մեր առած գործողությունների արդյունքում գները չի աճի ցեմենտի, բյուջեն կստանա։ Բյուջեն կստանա ավելի շատ փող, դա մեր հաշվարկն է։ Էկոնոմիկայի նախարարության հաշվարկն, այո։ Եվ այս բանը կարելի ասել կառավարության դիրքորոշումը։ Պարոն Քերոբյան, մի բան էլ դա ինձ հետաքրքիր, ձեր ներկայացրած գործաններից, հա, որոնք արտադրում են, արտադրողներից մեկը արտադրել է եւ ունեցել է արտադրողականության աճ եւ նաեւ շահույթով աշխատել, նույնիսկ այս турքի պայմաններում այն ինչ որ եղել է, այդ ձեր ասած չհիմնավորված այդ 14000-ի պայմաններում, հա, ինքը ունեցել է։ Այդ դեպքում, եթե մենք հիմա այս մի կոնկրետ այս մի արտադրողի համար ստացվում է, հենց մոռանանք այն մեկին, որ կգար, ենթադրենք կենթանի վիճակի, հա, վերակենթանացման վիճակի կգար, այս մի արտադրողի համար մենք կարող ենք 2 տարի հետո էլ ասել, որ իր համար դրախտային պայմաններ ենք ստեղծել, որտեղ եթե ինքը այն ժամանակ էր կարողամ ցենց աշխատել, դե հիմա էլ ավելի կրկնակի լավա կարողանում աշխատի։ Իսկ կարող ենք դա ենք այդ ճանապարով ենք գնում, պարոն Քերոբյան, որովհետև ես կարծում եմ ամեն դեպքում, ես կարծում եմ, որ ես ինքս տեղական արտադրողին խթանելու կողմնակից եմ, հա, եւ պաշտպանելու, բայց կարծում եմ, որ տեղական արտադրողը չպիտի կորցնի մոտիվացիան եւ մրցակցային դաշտը, եւ ինքը իր վրա աշխատի ու այդ ձեր ասած մոդեռնիզացնի իր ծրագրերը, իր եւ իր գործարանը նույնպես, որի արդյունքում էլ կշահի արդյունքում եւ սպառողը եւ նաեւ իհարկե եւ այդ ձեր ասած win-win տարբերակը կլինի, բոլորը կշահեն, էլի։ Ես էլ եմ հարցս հետևյալն էր։ Հիմա այս մի գործարանը, որը աշխատել է այս турքի պայմաններում, որ հիմա նոր турք կլինի, որը էլ ավելի լավ ալինելու չէ իր համար։ Հիմա կստացվի դրաֆտային նա։ Իր համար ոչ մի բան չի փոխվում։ Իր համար արած եմ դեմել, ոչ մի բան չի փոխվում։ Դուք ժողովուրդ չեք հասկանում ինչա կատարվում։ Կա Չէ, մի րոպե, մի վարկյան։ Դե հիմա սպասեք։ Կա գին։ Ասենք վերցնենք, օրինակ 40000 դրամ գին, ասենք մեծացած գինը 40000 դրամ, հա, եւ մենք հիմա ուզում ենք այնպես անենք, որ այս 40000 դրամով բոլորն էլ ստանան, կարողանան աշխատել։ Հիմա արած եմ, ոնց 40000 աշխատում էր, 40000-ով աշխատում էր, ուներ իր եկամտաբերություն, բան իր կյանքում բան չի փոխվել։ Այն մյուս ընկերությունը, որի վրա ասենք ցեմենտը նստում էր 30000, բայց ինքը ծախում էր 40000-ով, ասում եք, ինչ, դու արի 37000 թոքով վրա նստի, դու էլ ծախի 40000-ով ու աշխատի քո եկամուտը, բայց ոչ թե գեր շահույթ ունեցի, այլ ունեցի շահույթ։ Ոնց, ինչ, ով, որ մեկը, ով, որ մեկն է ինքը, հա, շինցեմենտը, հա, շինցեմենտի մասին եք խոսում։ Հա, դե աշխատում, ով ասել չի աշխատում։ Աշխատում է։ Այն որտեվի չէ, ինքը գերշահույթով է աշխատում, այդ է խնդրը։